Այսօրվան ուրեմն նյութը դիտել ընդհանուր առմամբ աղանդներուն մասին խոսիլ, բայց նախքան աղանդներուն մասին խոսիլը, անոնց դեսությունը, վարտապետությունը, ես կուզեմ բզդիկ ներածականով սկսիլ։ Աստուծո կողմ ստեղծված մարդը նաև աստուծո պատկերը ունենալով մեկ դգար է։ Եվ դգարությունը ես կնմանցնեմ թուրի։ Եվ որ մենք կդգարանանք, այնադեն անոնք աստեցություն կունենա։ Եվ այդ աստեցությունը երբեմն մեզի կվնասե մարդուն միջոցով, վարտապետություններու միջոցով, և գպորձեն սպրդիլ մեր ներաշխարեն ներս։ Ինչպես որ դան թուրը երբ պացը լա, քո գմտնե, միջատ գմտնե, գենթանի գրնա մտնե, այնպես ալ մենք պետք է պագենք մեր թուրը ստորին կաղապարներու և ստորին նաև մարդոց ստիմաց, որովհետև բոլորն ալ եկեղեցական մեր ուղապար հավատքին հագասական երևույթներ են։ Երբ որ մենք բաց կծկենք, կնշանակե, որ մենք անցնադուր գլանք։ Անցնադուր պետք չէ ըլանք, իրավունք պետք չէ դանք, որովհետև անոնք ապակային մեզ գրնան չարաշահել, մեզ գրնան չարչարել, պետք է թիմացրել և պետք չէ ընջվել, որպեսզի ոչ մեկ կերպով աստեցություն ունենան մեր ներքին թե արտաքին ճակատներուն վրա։ Հետևաբար մեր կյանքին թուրը չիպանանք և պակ բահենք այդպիսի մոլություններուն դեմ, ինչ որ նաև երբեմն հրապուրիչ տելատրություններով, հաջոյալի տարբեր նյութերով կուզեն իրենց նաև գեցվածքը բարդացնել մեր վրա։ Եվ ընդհանրապես դժբախտությունները հանգարձական չեն կար մեր կյանքին մեջ, աստիճանական կկատարվին, ցավը այդպես է, գործի մեջ դժվարությունները այդպես են։ Եվ մենք երբեմն չենք անդրադառնալ, ընդհակառակը դեղ կուքանք, անորոշ, երբեմն կհրավիրվին այդ բոլորը, երբ որ մենք թույլ ենք, երբ որ մենք դգար ենք, երբ որ մենք կագուղ ենք, և թեմ հանդիման կգտնվինք այդ երևույթներուն դիմաց։ Հետևաբար պետք չէ անցնադուր ընլալ ցանկություններուն, այն ցանկությունները, որ իբր աստուծո կողմեն թերատրված ճշմարտություններ են, և հետո կզղջանք այդ բոլորին, ավելի լավ է, որ մենք թուրը կոցենք և դուրս պահենք այդ երևույթները մեզ մեջ, և թուրը, երբ որ փանանք, ինքնաբերաբար ներս կմտնեն։